Սայաթ-Նովան ուրեմն ադրբեջաներեն ա գրել, ադրբեջաներեն վարչի եղել Սայաթ-Նովայի ժամանակ։ Սայաթ-Նովան իր մանկությունը անցկացրել ա պապիկի տատիկի տանը Լոռիում, Ագեհատ գյուղում, այնտեղ սանահնի բանի համալիրում կրթություն ա ստացել և նոր տեղափոխվել ա ծնողների մոտ Թիֆլիս։ Ագեհատը 3 կիլոմետրը վրա ունի ուրիշ գյուղ, Արդվի, որը պատկանում էր իմ մեծ տատիկի Գերդաստանին, Քալանթարյաններին, Մորակա կողմից։ Այս 3 կիլոմետրը իրար անընդհատ փոխանակում էին հարս ու փեսը։ Սայաթ-Նովան Շահվերդյանների թոռն էր այդ պապիկ տատիկը։ Հիմա Լոռիում կա բարբար, ենթաբարբար խոսույթ, որը կոչվում ա Այրումլու, համարվում էր, որ դա թուրքերենի, թուրքերեն բանա, բարբարա, բայց թուրքերեն չի, հայերենը, լավ ասենք թե թուրքերենը, ադրբեջանը ինչ կապ ունի, հիմա Սայաթ-Նովան այնտեղ այդ լեզու մեջը մնացել է, ինքը գրել ա 65 հայերեն բանաստեղծություն, որոնք հաճախ գրանցել ա վրացական տառերով կամ ոսմաններին։ Ինքը գրել ա 128 այրումլուով բանաստեղծություն, որոնք հաճախ գրանցել ա հայերենով կամ վրացերենով։ Եվ 35 վրացերեն էլի խառը։ Ռուսները ասում են տարաբարշին է, հա, եվ որ անհասկանալի ա, բայց տարը և բարը խառնելու բանն ա տարաբարշին ա։ Հիմա ինքը բան էր գաղտնի գրերի մեծագույն վարպետ էր, մեկ է լիանարդոն էր տենց, լիանարդո դավինչին էլ վերցնում էր հայլային էր գրում ձաղձերով, որ չէ հասկանան։ Սովորաբար դա անում են, եվ որ կավտանք, որ կգողանան տեքստերը։ Դե ինքը արքունիկում էր ապրում, բոլորը օտար մարդիկ էին չորս կողմը, երևի ուզում էր այդպես պաշտպանել, որովհետև դու տեսնում ես ոսմաներեն տարերը, չես կարող պատկերացնել, որ իրականում դա հայերեն ա գրված։ Հիմա սովետի ժամանակ Սայաթ-Նովայի գրածները հրատարակվել են բազմիցս, հրատարակվել են բոլոր հայերենով գրվածները, վրացերենը չի հրատարակվել, երբևից է, 128-ից 40-ը թյուրքերենից թարգմանված հրատարակվել է։ Բանն այն է, որ նման հանճարը, որը Սայաթ-Նովան էր, պարզ է, որ բոլորի համար ախորժելի է։ Սա, երբ որ պարսիկները արդեն գալիս էին, պետք է հասնեին Լոռի, ինքը հասցրեց ընտանիքը տեղափոխել Հյուսիսային Կովկաս, Մազդոկ, որտեղ երեխեքը դառան ոչ հայ, ուրեմն Հովանես Սայաձյանը իր որդին դառավ Իվան Սիյադով, Իվան Սիյադովը վերցրեց, որ դավթարը նվիրեց Թեյմուրազ իշխանին, որը Սանկտ Պետերբուրգում հանդիպել են, Թեյմուրազ իշխանը գրեց, որ Սայաթ-Նովան մեր իշխան Գյորգի ճորտն էր, ուրեմն Շահվերդյանների, Քալանթարյանների զարմը, որոնք իշխաններ էին, ուրիշի ճորտ էր, այդ ոնց է հավ, այդ նույն տարածքը ոնց մի քանիսի բանը ճորտատիրություն դարավ։ Նախ հայ իշխանները երբեք ճորտ չեն ունեցել։ Ի վերջո դավտարը կարողացան հետ գնել Թումանյանի վերնատան մասնակիցները, ու 1903 թվականին Գևորգ Բաշինջյաղյանը և Թումանյանը
մեծ մասշտաբներով կատարեցին 200 ամյակը Սայաթ-Նովայի։ Սայաթ-Նովան միշտ եղել է հայ բանաստեղծ, հայ քնարերկու։ Այն, որ չունեցողը ուզում է ունեցողից գողանա, շատ հին պատմություն է, միշտ է եղել այդպես։ Շատ բաներ կան հիմա, որ մեզանից գողացած է ոչինչ, բայց ուր եք մեջ ընկնում, ուր եք մեջ ընկնում սրիկաներ հայ տեսքով, որ հիմա իմիջայլոց, հաց եք թխում, ասում եք իմիջայլոց ադրբեջաներեն գրել, են մյուս նյութը եթե կարելի է բրթովել է դրա համար, որոշեցինք նաև անպայման անդրադառնալ, օպերատորին խնդրենք։ Բայց ցանկացած մարդը բրթովի, ես մենակ չեմ ուտեց բան։ Խնդրենք երկրորդ տեսանյութ օպերատորը ցուցադրի, որտեղ ներկայացվում է, թե ինչպես են գուցե եւ անգիտության հետևանք է, գուցե դիտավորությունը Սայաթ-Նովայի։ Հատուկ է այդ նյութը սարքված։ Հատուկ, որ տղամարդը նստի խմորը գրտնակի, իսկ կնիկը կողքը նստի խժխժա։